շատ էր այնպես մարդիկ, որ ամկամից ներ նայում են եւ այդ ֆիդբեքը որ ստանում եմ, ասում եմ մենք բանից ծառում ենք, որ չլացենք կամ գոնե սենց ենք կարողանում բանանել, որտեղ դե իսկականից էլի այդպես ամեն օր ինչ որ դու լսում ես, կոմո այդպես շատ արդարացի զայրույթ առաջացնում եւ շատ շատ բութ որոշումները որ ընդունում են, շատ շատ վատ քաղաքականություն, այսինքն դրա նորմալ ռեակցիան ինձ թվում է զայրույթն է, բայց մենք տենց սուբլիմացնում ենք ցիցաով։ Ախր այդ մարդկանց հետ խոսելս էս ամեն ինչը մի կողմ, այդ մարդիկ չունեին պլան ինչի են տենց անում, երբ որ եկել էր փոխնախարար Թրչունյանը, ինքը չէր կարողանում բացատրել ինչի է Բրյուսելը միանում անկանշան եւ ոչ թե հակառակը, այդ ամեն ինչը այնքան ինչքան քիչ է մտածված իրանց աղամանիկը սեղանին դնելու օրենքը, այն նույնքան քիչ է մտածված այդ ինչի են դա անում, մտնում են Perfect TV ու նայում են, արա Ալիևը մեռավ, դզեց, Բաքվում, բանա, ջր հեղեղա, կայֆ, վսյո, այ հիմա իրանք կսկեն, Թուրքիայում երկրաշարժը վաբշե բոլորին բանարեց, Էրդողանը հենց նոր մահացավ քաղցկեղից, օքեյ, հետո, ասնում է երկու օր, ու ինքը միատ էլ այդի կարդում, այ այսօր մահացավ, ու իրա մոտ, այդ շատ տրամաբանական հարց, մի ոպե, ընկեր ջան, բայց երեք չառաջ օրը չէր մահացել էս Էրդողանը, ոնց այսօր էլի մահանում, մեկ է երրորդ օրը հանդիպեց, Պուտինը ապտակեց Էրդողանին, մի ոպե, Էրդողանը չէր մեռել ապեր, այս էլ տանք, որ խաղաղություն լինի միտքնը, շատ անհիմն ու բութ ու վտանգավոր ու սուտ, բայց շատ մարդկանց մոտ, էլ շատ զարմանալի է, օքեյ, Արցախը որ տվեցինք, չէ, ոնց որ այդ ամեն ինչը դեպի Արցախ էր տանում, հիմա մենք արդեն անցել ենք, այդ միտքը դեռ ակտուալ է մնում, այսինքն դու 7 անգամ այդ միտքը բանալով չհասկացա, որ 8-րդն էլ չի օգնելու։ Նարեկ, ձեր հարցազրույցներից մեկն էի նայում, այնտեղ ասացիք, որ գիրք եք գրում Հայաստանի մասին, ուզում հասկանամ այդ գիրքը ավարտեցիք եւ ինչ ժամանակահատված են գրկում գիրքը, ինչի մասին ընդհանրապես։ Գիրքը այլ մոլորակայինի աչքերով Հայաստանի մասին է, այնպես ինչպես այլ մոլորակայինը իր մոլորակցիներին կբացատրեր, թե սուրը անգել էլի մոտավորապես այդ տրամաբանությամբ գրած, դեռ իհարկե չեմ ավարտել, ժամանակահատվածը ինքը ըստ էության ցանկացած պահի կարա լինի, որովհետև ինքը տալիս է տենց եւ պատմական ակնարկներ, երբ եւ այսօրվա ինչ-որ բաների մասին, ցենց մի քիչ բաց է, բայց հա, գրելու ընթացքում, ես մի քիչ երկար այն գրում, գրելու ընթացքում շատ բաներ փոփոխվեց ու մի ամբողջ գլուխներ կա, որ նույնիսկ էս պետք դրամա դրվես, որ դրանք խմբագրես բերես այսօրվա վիճակին։ Իսկ ինքը ոնց ինչ-որ հումորային գիրք։ Ինքը հումորային է, հա, ինքը տենց երգիծական, ճամփորդական գիրք է, որ ասենք փորձում է բացատրի, ինչպես են հայերը գնում, չգիտեմ, հարսանիքից սկսած, միջով Գեղարդը ինչ է, հա, մոտավորապես այսպես լայն սպեկտր է վերցնում, ամեն ինչ փորձում է բացատրի, որ նկարագրի է սուրա ինքը ընկել։ Իսկ 20-ից հետո այդ հատ ժամանակահատվածը ինչ որ կերպ նկարագրելու եք։ Հենց այդ է, էլի որ այդտեղ տենց մի հատ մեզ պաուզա վերցրեցի, որովհետև մի հատ տենց շատ կարևոր բան կար, որ փորձում էի նախորդ ինչին, որ մասնակցել եմ, հա, ինչ որ տես փոքր սքեչից ֆիլմով վերջացրած, ինձ թվում է շատ մի հատ բան էի գտել Սերգեյի հետ միասին, որ ոչ ոք չէր անում, օրինակ եթե Քայլ Ձիով ֆիլմը նայեք, որը մենք երկուսով են գրել, այդ ֆիլմում Արցախը ներկայացվում է որպես Հայաստանի մաս, ինձ թվում է հատկապես երևի թե առաջի կամ միակ ֆիլմն է, որտեղ երբ որ ասում ենք Արցախ, ինչ-որ պատերազմ, այնպես բաներ չեն խորանում, Արցախը տենց Հայաստանի մաս է ու վերջ, էլի մոտավորապես այդ է, այնտեղ հիշում եք հերոսը խառնում է Ստեփանավանի, Ստեփանակերտի տեղը Ստեփանավան է գնում, ու այդ տրամաբանությամբ էր գրած, ու ինքը շատ ցուցադրվեց Ղազախստանում, օրինակ, այնտեղ շատ պոպուլյար էր այդ ֆիլմը, ու այդ մարդիկ այդ ֆիլմը նայելով ասում են, որ օքեյ, ես իմի երկիրա, որտեղ կա եւ Ստեփանավան, եւ Ստեփանակերտը, այդ նույն տրամաբանությամբ ես գրում եմ այս գիրքը, որ այս ինչ-որ ոչ թե ինչ-որ առանձին հանրապետությունական, այդ մի հանրապետության մասն է, ու այդ մասը ցավոք սրտի փոխվեց։ Գիտեմ, որ սցենարներ էլ գրում եք եւ դուք նոր քիչ առաջ ասացիք նաեւ ֆիլմի սցենարներ եք գրում, այ ի՞նչ թեմաներ կան Հայաստանում, որոնք եթե գրքում զետեղվեն կամ ֆիլմում
կարան ուղղակի բեսթսելեր դառնան։ Ընդհանրապես, եթե նայում ենք կինոն, կինոյի պատմության մեջ այդ որ ֆիլմերն են, որ նու լինի դա դրամարկղում հաջողություն որ ունեցել է, այդ ֆիլմեր են, որոնք չեն, որ պատմում են շուտ փոքր կամ ոչ փոքր, այլ երկրի մասին, որը ամերիկան չի կամ հայտնի մեծ երկրներից ոչ մեկը չի, հա, Ռուսաստանը չի, Անգլիան չի, Ֆրանսիան չի, իրանք ցույց են տալիս այդ ազգի այն ամենահամով առանձնահատկությունները, օրինակ իմ մեծ չախ հունական հարսանիքը ֆիլմը, որ վերցնենք, ինքը ամերիկայում տենց շատ մեծ հաջողություն ունեցած կատակերգություններ, որը հույների մասին էր, ու ամերիկացին ընդ չէ, որ ծանոթ էր հույներին տենց լավ կամ գիտեր իրանց սովորույթները, այ հենց այդ, որ դու չհամաչես ու ցույց տաս այդ սովորույթները, որտեվ դա հետաքրքիր է, որտեվ մարդիկ հոգնել են տեսնել այն անընդհատ նույն տիպիկ ամերիկյան ընտանիքի մասին պատմությունը, ուզում են ինչ-որ մի հատ նոր բան տեսնել, իսկ այդ նոր բանը պետք է գրավիչ, հետաքրքիր, տենց մաքսիմալ հումորով խտացված լինի։ Այդ ֆիլմը ամերիկացիները չէին նկարել։ Ամերիկացիներն են էլի նկարել, բայց ինքը պատմում է տենց շատ ավելի նեղ, փոքր, սպეციფიկ մշակույթի ենթավոր նա իրանք են տվել մշակույթի Եվրոպայի մշակույթի մասին, որը շատ տարբերվում է։ Տենց ֆիլմեր չեն կարա շատ լինեն, իրանք պետք է շատ մտածված եւ գրավիչ լինեն, բայց փաստը ունենք, որ մեկ-մեկ գրակում են այդպիսի ֆիլմեր եւ Netflix-ում են բազմաթիվ օրինակներ կան այդ սերիալների, որոնք մարդիկ մեծ հետաքրքրությամբ նայում են, չնայած իրանց կյանքի մասին չի։ Գիտեք, ճարտարապետությունը մանրանդ լսում, երբ առաջարկում ես լավ սերիալ նկարել կամ թեմաներ, որոնք դեռ չեն շրոփվել Հայաստանում, միշտ կա մի պատասխան, որ երբ իրենք տալիս են, ցույց պատին ես դեմ առնում, փող չկա լավ սերիալ նկարելու համար։ Դուք համակարծիք եք եւ արդյոք միայն դա է պատճառը, որ այսօր չեն կարողանում որակյալ արտադրանք տալ։ Դա շատ կարևոր պատճառ է, որովհետեւ այն ամեն ինչ, ինչի մենք ուզում ենք հասնենք, ենթադրում է որոշակի որակի մակարդակ, սկսած լուսավորությունից, որը շատ վատ մակարդակի վրա է Հայաստանում, վերջացած, չի գիտեմ, ամեն տար սերիալի մեջ որ կա, ինքը գումարային ենթադրում։ Դու կարաս անվճար նստես սցենարը գրես, հա, դու կարաս շատ տաղանդավոր մի հատ ռեժիսոր գտնես, որը նվիրված կլինի, բայց դու չես կարա այդ բոլոր կոմպոնենտները տենց հավաքես իրար, որ ոչ մեկ փող չունի եւ ինչ որ մասեր կան, որ հենց զուտ ֆինանսական ներդրում են պահանջում այդ սերիալի մարքեթինգը, այդ սերիալի վրա օգտագործող տեխնիկան եւ այդ ամենը, էլի, դրա համար շատ օբյեկտիվ պատճառ է, ես հասկանում եմ, դուք ինչ նկատի ունեք, բայց հավատացեք, այդ պատը կա, ու այդ շատ իրական պատ է, եւ նկարել, օքեյ, կարելի է, այտենց ելնելով ֆանատիզմից նկարել այդ սերիալը, բայց ինքը հետո պետք է սպառում ունենա ու որոշակի եկամուտ բերի, հա, որ ծախսերը փակի։ Բայց ոչ հեռուստաընկերությունները այդքան գումար ունեն, որ վճարեն, որ ցուցադրեն այդ սերիալը, ոչ մենք ունենք այդպիսի մեծություն, մենք հիմա ունենք ինչ-որ պլատֆորմներ, որտեղ վճարովի նայում ենք, բայց այդ այն թիվը չի, որը կարողանա ասի, որ մենք հենց մի բան անում ենք հայերեն, մենք արդեն շատ համանապակեցինք մարդկանց քանակը, որ դա կուզենա չի, կարանայի, որտեղ ինքը հայերեն է, ու ստեղից բխող բոլոր հետևանքները, եթե քո հայախոս շուկան, որ ակտիվ նայում է պլյուս մինուս 3-4 միլիոն հոգի, հա, դու տվես, ու դու չես կարող ունենաս նույն production-ը, որը արվում է անգլերեն, որը արվում է մի քանի միլիարդ մարդու համար, որտեղ անգլերեն սերիալի սպառումը մի քանի միլիարդ մարդ է։ Իսկ հետագայում եթե թարգմանվի այդ ամենը, դե նկարածը, հենց այդ ավրում հիմա պետք է գրվի այն տրամաբանությամբ, որպեսզի հասկանալի լինի, հետաքրքիր լինի բոլորի համար, իսկ եւ իրանց աչքին դու չես կարա մինիմալիստական ինչ-որ ունես բան նկարես, որ այն ավելի տեսած դրսի աչքը նայի ու ասի, շարունակի նայել, հա, արդեն պետք է որոշակի որակի մակարդակ, որը էլի գալիս է բախվում է ֆինանսին, ասես մենք փակ շղթա, մենք հիմա 2-3 սերիալ ունենք, որ այդ արտադրման տարբերվում ու սկսնական նախնական այդ սցենարային փուլում են, բայց նույնիսկ շատ համեզ գումարների դեպքում լինի դա 50-60 հազար դոլար մի սեզոնի համար, շատ դժվար է։ Կարի հումորային սերիալները, հա, կամ պետք է այդ գովազդով ձեզ դավադիտ անենք այդ սերիալի մեջ, կամ չգիտեմ, դիտենք մի հատ ինչ-որ հարուստ մեցենատ հայտնի, որ ասի, ահա, արեք, առանց գովազդի, այսինքն այդ դրա հավանականությունը հասկանում ենք, չէ՞, որ 000 դրա համար չկա։ Իսկ կան թեմաներ, որոնք ձեր կարծիքով հիմա ներկայացնելը առաջնային կարևորություն ունի այսօրվա Հայաստանում, եւ
թեկուզ ոչ սերիալի տեսքով, այլ ուղղակի լիամետրաժ ֆիլմի տեսքով, որոնց կունեի կարող։ Այդ մեծ ազգային ինքնագիտակցությունը մի քիչ բարձրացնելու բանը, դա ընդհանրապես պետական քաղաքականություն պետք է լինի, եւ տեսնում եք, օրինակ Թուրքիան միլիարդներ է ծախսում այդ ոլորտի մեջ ու կարողանում է տենց մշակութային էքսպանսիա անել այդ սերիալներով, որտեղ ինչ որ տենց ռուս տնային տնտեսուհիներ են մեկել նայում, դա ինչի ռուս, հայ տնային տնտեսուհիներ են նայում այդ սերիալները, ու ենթագիտակցաբար քո վերաբերմունքը շատ փոխվում է ու հենց այդ մշակույթին, այնտեղ պարզ է, չէ՞, որ այդ ամեն ինչը տենց հորինված, մի քիչ ուրճացված, տենց ռոմանտիզացված է, բայց դա աշխատում է, երբ որ մենք տեսնում ենք, չգիտեմ, գիշեր դες շրջանկար, երբ որ շատ հնդկական կինոներ էին Հայաստանում սպառվում, այ երբ որ այդ շրջանկար մարդիկ դες շատ դրական են, չէ՞, ավելի դրական են վերաբերում հնդիկներին, քան, չգիտեմ, պակիստանցիներին, հա, ենթադրենք, ու դա շատ նորմալ է, դրա համար մենք էլ մեզ պետք է դիրքավորենք, բայց ցավոք սրտի նո պետական մասը այդտեղ չկա բացակայում, հա, իսկ այդ մասնավորն էլ չի ձգում, օրինակ նույն այդ բանի ես մի հատ սերիալի պիլոտի վրա եմ աշխատել, որը պատմական Հայաստանի մասին էր, ու էլի ոչ միայն Հայաստանի մասին էր, այնտեղ տարբեր ազգեր եւ կրոններ կային ներկայացված, բայց Կիլիկյան Հայաստանն էլ կար ու կարար լիներ այդ բանը, բայց հասկանում եք, չէ՞, հենց ասում ենք պատմական այդ բյուջեն, հա, դա ավելի մեծ ծախսեր են, ավելի մեծ, չէ՞, 100 անգամ ավելի մեծ ծախսեր, հա, դրա համար տենց բաները միշտ այդ ձեր ասած պատին են բանանում, այդ պատը, չգիտեմ, որքան էլ ձեզ տխրեցնի, ինքը շատ օբյեկտիվ պատ է։ Ինձ իսկապես շատ է տխրեցնում, որովհետև այնուամենայնիվ չունենք այդպես բնական շատ ռեսուրսներ, կարող ենք գոնե մշակույթը օգտագործել, որպես եւ մեր ազգի մակարդակի բարձրացման համար, եւ ընդհանրապես որ մեզ մի փոքր ճանաչեն, որտեղ դրսում Հայաստանը ընդհանրապես կարծում ճանաչելի չէ։ Շատերը կարծում են, որ դա կարեւոր չի։ Ձեր կարծիքով իրոք իսկապես կարեւոր չի։ Շատ կարեւոր է։ Կարո՞ն դես ու սերիալներ կան, օրինակ չինեմ, ամերիկացի ոստիկանների մասին։ Դու մի 10 սերիալ նայում ես ու ուզում ես դառնաս ամերիկացի ոստիկան, նույնը բժիշկների մասին, չէ՞, նույնը հրշեջների մասին ունեն Chicago Fire, այսինքն այդ ամեն ինչը այնքան լավ մտածված, այնքան է բարձրացնում տվյալ խմբի իմիջը հենց երկրի մեջ, որ այդ ամեն ինչը մեզ լավ պետք, մեզ պետք չի ոստիկանի իմիջը, օրինակ, լավացնել կամ բժիշկի իմիջը, իհարկե պետք է, բայց չէ, կարծում եմ առաջնային ուղղակի գիտակցությունն է դրա կարևորության, թե ինչքան կարևոր է դա։ Ես ցտում եմ բոլոր ժամանակների մշակույթների նախարարին, որ հավաքենք, բոլորը նկասեն, որ հա, դա լավ միտք է, ոչ ոք չի ասի, որ դա վատ միտք է, հետո փող չկա։ Չէ, փող լիքը կա, տեսնում ես, չէ՞, ոնց այս ասում։ Գիտեմ, եթե կա 6 միլիոն, եթե կա 6 միլիոն Snoop Dogg-ին բերելու համար, մնացած ոչ մի արդարություն չի կարա ծիծաղ չառաջացնի, էլի։ Այսինքն, ասենք գալիս է իմ 6 միլիոնով կարելի է նկարել հենց շատ բոլոր ստանդարտներին համապատասխանող, դա երկար չէ, շատ մինի սիրիզ, ու ես լուրջ եմ։ Երևի ցանկացած իշխանության ամեն դեպքում ձեռնտու չէ ժողովրդի մակարդակը կամ գիտակցությունը, այսպես ասենք, բարձրացնել, այսպես եմ կարծում։ Երևի հարցը բազմաշերտ հարց է, այդ նման հարցերը հետո գալիս են, միշտ բախվում են այսպես ինչ որ անհատների ու ամեն մեկը իր սեփական օրակարգն է ունենում, օրինակ տեսեք Ռուսաստանի նման պետությունը, որը շատ ավելի մեծ փորձ ունի, հա, կինո արտադրության եւ այժմ այս վերջին մի քանի տարին է, որ սկսել է լավ product արտադրել, ես խոսում եմ սերիալների մասին, հա, իրանց մոդել եղավ շա 90-ականներից սկսած մինչև 2000-ականներ, երբ որ այդպես արագ սպառվող տենց popcorn բան էին արտադրում, ինչ ուզում ալնի կոմեդիալներ թե պատմականներ, տենց էժանի մեջ, նու իրանց չափանիշները էժանի մեջ նկարած հարագարակ, տենց մտավ դուրս եկավ, ինչ որ փող ստացան, արեցին նոր տենց բաներ անում, որ մրցակցային են ու վատը չեն։ Հա, լավերը կան մի քանի հատ, բայց դեռ քիչ են կարծում եմ Ռուսաստանի ման երկրի համար։ Հա, դե հիմա եկեք ստեղ էլի, այսինքն Ռուսաստանն էլ բարձրացնի Հոլիվուդի դարավոր փորձը եւ կարողությունները։ Իսկ այնտեղ դուք ասեք, որ սցենարով զբաղվում եք, կա ֆիլմ, որի սցենարը ձեզ համար ուղղակի ասես նայում եք ու ասում եք վաու, այսինքն սցենարական աշխատանք է, որ տեսանելի է։ Չէ, շատ են ասեմ թվարկել, ինչ որ բան մոռանալու եմ, բայց գալես էլ հոլիվուդյան են արտադրանքը, որ դուք բոլոր պոպուլյար ֆիլմերը անկախ ժանրից, իրանք բոլորը այնպիսի վարպետությամբ են գրված, նույնիսկ ահա դուք այդ ֆիլմը դեռ շատ չավան է կամ շատ թեթև սոլիկ ֆիլմ, մարտա ֆիլմ ունի կամի, բայց սցենարային քայլերը, հմտությունները, որ տակը կան, են ամենաբան ֆիլմում sense շատ հմուտ, շատ վարպետական են, ես շատ եմ սիրում հենց սցենարը կարդալ ու
Եթե լայել իրանց դպրոցի մեծ վարպետությունը, որ ինքը էջից վրե հենց թռնում է այնպես, ինչպես դու այդ ֆիլմը տեսել ես, էլի դու կարաս տեսած չլինես, բայց դու պլյուս մինուս նույնն ես տեսնելու, ինչ այնտեղ իհարկե ռեժիսորը երկրորդ, երրորդ շերտը ավելացնում է, բայց մեկ այնքան սենց վառ պայծառ եմ գրում, ես փորձում եմ այդպես գրել, էլի որ արդեն էջից ինքը տենց շատ շեղվելու հնարավորություն չի տա։ Նարեկ, վերադառնանք հումորին, այ որ երկրի հումորը, կամ չգիտեմ, տարածաշրջանի տենց բաժանումներ կան, չգիտեմ, անգլիական հումոր, օրինակ, ես գիտեմ, ուրիշ ինչ-որ տարանջատումներ կան, բաժանումներ կան, որոնք օրինակ ձեզ համար անհասկանալի են, դուք նայում եք եւ դա ընդհանրապես ծիծաղելի չէ։ Թե դա ինչ-որ լեզվական բան է կա։ Տարօրինակ են, բայց էլի ծիծաղելի են, ուղղակի օրինակ ինչ-որ եթե ճապոնական ինչ-որ հումորային ռոլիկներ նայեք, իրենց գովազներից սկսած, վերջացրած չգիտեմ, թաքնված տեսախցիկի ինչ-որ բաներով, ինքը իսկականից երևի միակն է իմ տեսածներից, որ շատ շատ ուրիշ է, շատ տարօրինակ է, մի քիչ ավելի տենց այդ անհարմար պահերի, ինչ-որ մարդու սենց կենդանական մնացների վրա, տենց մյուսին ցավ պատճառելու վրա է, բայց ես չեմ ասի, որ չեմ հասկանում, ուղղակի տենց ավելի շատ իմը չի։ Մնացած տենց ինչ-որ մեր մոտ կա, մեր եվրոպական, ամերիկյան, ինձ թվում է, իսկ գուցե նաև լեզուն է դեր խաղում, ամեն դեպքում նրբություններ կան, որոնք պայմանավորված են լեզվի լավ իմացությամբ։ Օրինակ սերիալներ կան ամերիկյան, անգլիական, որ եթե դու լավ անգլերեն չգիտես, հնարավոր չի հասկանաս, եւ դա ոչ թե լավ չհասկանաս, այլ ոնց որ այդ չինեմ, ասենք էտի տորտ, հա, այդ տորտի, ասենք մի կտորն ես համտեսում, այն մնացածը չէ էլի, եթե լեզուն ցենց իրավողն ուզուցով չգիտես։ Իսկ Ռուսաստանի հումորային դաշտին հետևում եք, այնտեղ ինչպիսի տենդենսներ կան։ Տենց շատ չէ, կար ժամանակ, երբ որ մեծ հաշվով հայկական հումորներ գերիշխում ռուսական բանում, հիմա տենց ստենդափն է շատ առաջի պլան դուրս եկել, իսկ ստենդափը ինքը տենց մի քիչ բան դեպի քեզ, դեպի քո անձնականը հումոր է, հիմա եթե մանենք այդ մասը, երբ որ մարդը դուրս է գալի իր մասին է պատմում, մի քիչ ավելի շատացել է իրանց մոտ, ինչը ամերիկյան հումորում շատ վաղուց կարելի է, կարելի ասել 60-ականներից։ Ես էլ շատ չեմ հետևում, բայց ինչ էլ որ նայել եմ, այնտեղ կարծում ավելացել է նաև հայոյախոսությունը, շատ բաց խոսել է, դա ինչի հետ է կապված։ Դա ինչ որ այդպես ինձ թվում է անխուսափելի բան է, որ ամենտեղ էլ տեղ ունենում, հա, մեր մոտ էլ ավելացել, հա, ամենտեղ է, որտեվ ինտերնետը էս արտահայտվելու բաց ձևերը, մի խոսքով տաբուները դուրս եկան, ու ինչ որ մեկը որ մի բան անում է, դա լավ անցնում, մյուսը փորձում է քվանշել, հա, այդ մյուսին ավելի շատ եւ արդյունքում հասնում ենք ինչ-որ մի հատեղ, այդ բերում եմ միայն նրան, որ դու ավելի տենց անզգայնանում ես այդ հայոյախոսությունը լսելու ու դրա վրա չես ուշադրությունը մեծ հաշվով դարձնում, այսինքն իր այդ շոկային արժեքը, որ 5 տարի առաջ, 10 տարի առաջ ուներ, այլևս չկա ու սովորական է դառնում, ինչի ինքնստինքյան կբերի նրան, որ էլի կմաղվի։ Այդ դուք արդեն քանի տարի է Արմ Կոմեդի նկարում եք եւ եղել 12 Եղել է ինչ-որ տհաճ միջադեպ, որ ասենք դուք ինչ-որ մեկի հասցեին որևէ արտահայտություն անեք եւ այդ անձը խիստ ոգի վիրավորվի եւ չգիտեմ պարզաբանում պահանջի։ Դա շատ տարբեր են եղել այդպես։ Դա ոչ հիշում եք էլի։ Հա։ Մի անգամ պատգամավորներից մեկը զանգեց, ասում է, չգիտեմ, ասում է, ձեզ հրավիրեմ ինչ-որ բան, խորովածի սեղանի, թե ծեցեմ, ասում է, տղես, ասում է, պտի ծեցեմ, ես ասում եմ, չէ, իհարկե ամեն ինչ ավարտվեց խորովածի սեղանով, հա, այն ու լինում է, այդ անխուսափելի է, մենք դա շատ լավ հասկանում էինք, որ երբ որ ինչ-որ անուններ են հնչեցվում, մարդիկ շատ տարբեր ռեակցիա են տալու, հա, օրինակ, անհասկանալի վայմաններում Սերգեյի Պարբրիսներ մի անգամ բանարել, մենք ինձ թվում է տենց մոտ 99%-ով գիտենք ով էր դրա հետևը կանգնած, բայց այդ ինչ-որ տենց բաներ այլի, որ կարելի։ Իսկ ձեր հաղորդման անալոգը որևէ երկրում կա։ Իհարկե, ընդհանրապես լուրերը մատուցել հումորի լեզվով, երևի առաջինը բրիտանական բան կար, կարծեմ 8 o'clock, 12 o'clock news, մի խոսքով, ինչ որ պահին նույնիսկ Rowan Atkinson-ն այդտեղ մասնակցել, հայտնի Mr. Bean-ը, հա։ Իհարկե ամերիկյան Daily Show-ն է տենց ամենամոտը, որից եք մենք ենք ոգի շնչվել, ու հիմա տենդենսը գնում է նրան, որ մարդիկ ստանում են այս նոր սերունդը, ստանում է իր հնարավորությունները հենց
հումորային հաղորդումներից, բոլոր late night show-ներ այդ բազմաթիվ ամերիկյան, որ կար, ընդեղ միշտ կար այդ լուրերի բլոկը, սկսած 60-ականներից, բայց միշտ ինքը այդ show business-ի մասին էր, թեթև ինչ-որ զարմանալի լուրերի մասին էր, հա, Ալաբամայում ինչ-որ մեկը աճեցրեց ամենամեծ եգիպտացորեն այսպես ինչ-որ բաների մասին էր, հիմա այդ բլոկը նախ շատ մեծացել է, բոլոր հարթումը, երկրորդը շատ խիտ քաղաքական է, Տրամփը ասենց ասես Բայդենը արդեն նուրբ բաների մեջ ամտնում ու այդ նրանից է, որ երիտասարդները ավելի շատ այտենց է անցալում նորությունները, քան են ստանդարտ են դիկտորը նստած պատմում է այսօր տեղի ունեցավ հանդիպում։ Իսկ դրսի քաղաքական գործիչներից օրնակու մասին դուք մեծ հաճույքով Arm Comedy-ը նկարեք։ Տրամփը իհարկե, որովհետեւ Տրամփը որ եկավ, դե մենք ցենց հասկացանք, որ ցենց ոսկի է, հա, ու մի քանի բան փորձեցինք ցույց տալ, բայց շատ էլի պատի բախվեցինք, որ մերոնց չի հետաքրքրում այն ինչ որ դրսում է կատարվում։ Այսինքն կամ շատ մակերեսային են, որ Բայդենը պլստած ընկավ, օքեյ, այդ կարող է այտենց դնենք, բայց երբ որ խորանում ես, իսկ ինչ որ Տրամփն էր անում, ինքը շատ այտենց հավես կարելի էր խորանալ, էլի, մի մեծ կտոր դրան տրամաներ, բայց մերոնց դա այդքան հետաքրքիր չի էլի, այսինքն այդ մասերը դու տեսնում ես YouTube-ով, որ մարդիկ առաջ են տվել կամ քիչ են նայել, դրա համար այդպես թեև ինձ շատ հաճելի կլիներ Տրամփին լիքը ժամանակ տրամադրել, բայց իսկ Հայաստանում կա քաղաքական գործիչ, որին դուք ամենաշատն եք անդրադարձել։ Դե ինձ թվում է դեռ Գարստ Գրիգորիչի ռեկորդը ոչ ոք չի անցել, բայց դե այս վերջի տարիներին իհարկե վարչապետն է, երևի ամենաշատ ու անդրադարձել ենք եւ այն իրան այդպես Հովի Կաղազարյաններով էլի, որոնք այդպես հետևանքն են էլի իր իրականում, չեմ կարծում թե մեր երկրում շատ բան կախված է Հովի Կաղազարյանի ինչ որ որոշումից կամ ասածից, բայց հա երևի այդ պերսոնաժն է։ Իսկ հայաստանյան այս իրավիճակը ձեզ համար այնուամենայնիվ զավեշտալի է թե ցավալի է։ Երկուսն էլ, որովհետև շատերը այս մարտիկը որ ամկոմեդիներ նայում են եւ այդ ֆիդբեքը որ ստանում են, ասում են մենք բան ծիծաղում ենք, որ չլացենք կամ գոնե սենց ենք կարողանում բան անել, որովհետև դա իսկականից էլի այդպես ամեն օր ինչ որ դու լսում ես, կոմոդ այդպես շատ արդարացի զայրույթ է առաջացնում եւ շատ-շատ բութ որոշումները, որ ընդունվում են, շատ-շատ վատ քաղաքականություն։ Այսինքն դրա նորմալ ռեակցիան ինձ թվում է զայրույթն է, բայց մենք դեռ սուբլիմացնում ենք ցիցաո։ Այդ դուք ունեք շատ մեծ լսարան, բավականին մեծ լսարան, եւ արդյոք դա այդ լուրջ իրադարձությունները հումորով ներկայացնել իր մեջ վտանգ չի պարունակում, որ մարդիկ կարող է չգիտակցեն դրա, ոնց ասեմ, վտանգավորության աստիճանը։ Այդպես բանում եք թե չէ։ Լավ պայմանագիր ունենք ոնց որ մեր լսարանի հետ, որ իրանք էլ են հասկանում, որ այդ ամեն ինչը լուրջ է, բայց այդ ամեն ինչը հասկանելով հանդես, այս մարդիկ որ չեն հասկանում, որ դա լուրջ է, ինձ թվում է իրանք մեր լսարանը չեն կարա լինեն, էլի։ Ընդհանրապես ինձ թվում է իրանք բանը free news-ի, հանրայինի, հայկական ժամանակի եւ այդ մնացած սատելիտ լրատվական բաների լսարանն են, իրանք մեր լսարանը չեն, իրանց դա հետաքրքիր չի, իրանց դա զայրացնելու, եթե այդ մարդկանց իրոք այս ամեն ինչը ցավացներ, ու անհնար է չհասկանալ, ես չեմ պատկերացնում այդ ինչ միաբջիջ ամյոբա ինչ-որ մեկը պետք է լինի, որ չհասկանա ինչ է կատարվում, մարդիկ շատ լավ էլ հասկանում են, ուղղակի ինչ-որ մեկը ունի շատ անմիջական շահ այս կատարվածից, հա, այ չգիտեմ, այս գյուղերը հանձնում ենք, բայց իր աներձակը թաղապետարանում է աշխատել, միջև այդ բաբշե ոչ մի տեղ չի աշխատել, հիմա շատ լավ են, մեկ-մեկ էլ կարողանում են ինչ-որ շինթույլատվություններ, բաներ, ինքը երբեք չի խոսալու այս բաներն, դա չի նշանակում, որ ինքը չի հասկանում Արցախը գործնել ինչ, ինքը նախ ընդդրում է չհասկանալ, չխոսալ դրա մասին, այդ շատ գիտակցված բան է, եթե հաստատ կամ արդ որ ասի, որ ես չեմ հասկանում ինչ տեղ ունեցավ, այդ մարդը կամ շատ լուրջ հոգեբանական ԴՆԹ խանգարում ունի, որ իր այդ ոչինչ չեն կարանենք բացի կարեկցելուց, կամ շատ լավ էլ հասկանում, ուղղակի իր այսօրվա շահը շատ ավելի մեծ է։ Գիտեք, միտեղ կարդացի, որ այն պահից, երբ քաղաքական գործիչը դառնում է ծիծաղելի, այդ պահից արդեն իր քաղաքական կարիերան սկսում է ներքև իջնել, չգիտեմ, նա սպատ գնալ։ Դուք էլ համաձայն եք դրա հետ։ Արդյոք այդքան լուրջ է այդ ամենը։ Շատ մակերեսային ասված է։ Ինձ թվում է այս փուլում արդեն ոչ ոք այդ բանից դուրս ես չեմ պատկերացնում, այդ
Edi երբ ա եղել ինչ որ քաղաքական գործիչ, ում վրա հումորներ, ինձ թվում է Ստալինի ժամանակ էլ Ստալինի մասին անեկդոտներ էր։ Չէ, ներկություն կա այդտեղ հումորներ անել եւ դառնալ ծիծաղելի ժողովրդի մեծ մասի համար։ Շատ ավելի sense բաց էկրանի առաջ են խոսած քննարկվող իմանան, քան երբևէ, հա։ Այդ ճինը բերեք տենց ինչ որ շատ լուրջ քաղաքական Մարգարետ Թետչերը, վստահ եմ իր ժամանակ բրիտանական շոուները իրան շատ լավ էլ անդրադարձել են։ Գուցե ոչ այն ցավալի ինչ որ հիմա, որովհետեւ Բրիտանիայում ժամանակ 3 հատ ալիք ա եղել։ Հիմա 3000 հատ։ Ժողովրդի վերաբերմունքը Մարգարետ Թետչերի նկատմամբ ամեն դեպքում կարծում չի փոխվել։ Հումորներ արել են, բայց ինքը չի դարձել ծիծաղը։ Դե դա արդեն չի դեմ, ինձ թվում է դա արդեն գործոն չի, այդ ուղղակի sense մի հատ բան կա էլի, եթե ինչ որ բան լուրջ ես քննարկում, ինչ որ մեկը կարա փաստարկներ բերի, որ այ Ջո Բայդենը շատ լավ արեց ինքս, ինչ որ մեկը կարա լուրջ փաստարկներ բերի, որ չէ, Ջո Բայդենը կործանում է երկիրը, բայց եթե դու անում ես հումոր, ու այդ հումորը ծիծաղալի է, այդ ավտոմատ նշանակում է, որ քո ասացի մեջ կա ճշմարտություն, որտեվ եթե դու ծիծաղացիր, ուրեմն դու այդ ճշմարտությունը ընդունեցիր, որովհետև եթե մենք ասենք Տրամպը անդադ պլստում այն շուտ ընդցանին, դա դա խնդալու չի լինի, որովհետև Տրամպը չի պլստում, Ջո Բայդենն է պլստում, այսինքն այդ հումորի տակ դրված բանը դու միանգամից ընդունում ես, եթե ծիծաղում ես, այսինքն դա ճշմարտություն է, ստել վիճել պետք չի, հա, Ջո Բայդենը երբեմն բան, այնպես մոռանում այնքը որտեղ է ու պլստում է, հա, մեծ մարդ է վերջում։ Դրա համար էդ եմ ասում, քաղաքական գործի մասին, եթե հումորը աշխատում է, չես կարող ասես, որ ինչ որ մեկը հարկերը շատ բարձրացրեց հումորից, եթե այդ մարդիկ ջացրել է հարկերը, հա, բայց երբ որ ինքը իսկականից բարձրացրել է, քո հումորն է աշխատի ու իրան էլ ոնց որ կարողանում ես ավելի ճիշտ, նպատակը խոցելը չի, բայց կպնես, ձեռ առնես, չգիտեմ, ցույց տաս նրա քաղաքականության իրական դեմքը, հա, դիմակազերծես, կծելուց ուր հասա։ Իսկ երբ թշնամուն եք դարձնում ծիծաղելի, օրինակ չգիտեմ, հիշում եք երևի քանի տարի առաջ այդ Քիլդիմ հոլովակները կային, ես նույնիսկ Սահակյանցից հարցրեցի, ինքն ասաց, որ դա ոնց որ զինվորների ոգին բարձրացնելու համար էր արվում։ Ես հասկանում եմ, որ դա այդ դրա համար էլ արվում էր, ու մենք էլ ենք որոշ չափով մասնակցել ոնց որ այդ թշնամուն բանելու մեջ, դրա համար ես չեմ այդ աստիճանի չեմ արել, բայց արդյունքը համահրանք է, այսպես ասեմ։ Ինձ թվում է մենք երբեք դա չենք արել այն ծավալով եւ այն չեմ իմպակտով, հա, որ այդ մուլտեր ունեն, բայց ինձ այդ մուլտերը այն ժամանակ էլ մի քիչ բան ենում, չնայած այստեղ ես էլ էի տես ինչ որ Ալիևի տես ինչ որ մի քանի սքեչեր մենք էլ ենք ունեցել, բայց ավելի շատ շեշտը դրել ենք այդ կոռուպցիոն բռնապետական բանի վրա, թեև տուպոյ ադրբեջանցի պարադիգմին մենք էլ ենք մասնակցել, դրա համար ես այսպես լիաթոք չեմ կարող ասեմ, բայց այնտեղ ավելի շատ էր ու ես այնպես չի անի, բայց այտենց կանեին ավելի շատ նրա մասին էր, որ իրանց մոտ չի դեմ, որ հայերի երկի եվրատեսիլի երկի ժամանակ անջատել էին եթերը կամ հերթական ընտրություններում ինքը 510% ձայն, այս տիպի բաներ են էլի մեր մոտ ավելի շատ եղել, ինձ թվում է այդ աստիճանի պետք չէր, բայց որոշակի քաղաքականություն ունենալ առ այդ երկիր նաև հումորի ասպարեզում իհարկե պետք էր, ու մենք իհարկե մասնակցում ենք, այսինքն 16 թվին, երբ որ բանը քարորիա պատերազմ եղավ, մենք այնպես շարք արեցինք անգլերեն լեզվով բաների, որտեղ էլի փորձում ենք իրան ներկայացնել, այնպես ոնց որ բան, ոնց որ արտասահմանցին կհասկանա, հա, որ այս Ալիևը ինքը այնպես հավ Վոլան դե Մորտնա, հա, եթե ինքը Հարի Փոթերը նայել է, իսկ ինքը նայել է, մոտավորապես գալիս է հասկանում է այս մարդով է, էլի այդ բաներով։ Ես էստեղ ուղղակի համահրանքի ֆակտորը կա, երբ որ թշնամուն թերագնահատում ես, իրան ոչ խայ սարքել, ինքը իմ համար այնպես ավելի շատ այնպես կոռումպացված ու ուժեղ բեռնապետ, այնպես մի քիչ մեգալոմանիայի որոշակի բաներով, հիշում եք, օրինակ այդ հաստատ ծաղրել եք մի շրջան կար, որ Բաքվում հսկայական ադրբեջանի դրոշ էին սարքում, որ ամեն քամուց պատրվում էր այդ նորից կարմեն, այտենց բաները ինձ շատ ավելի ծիծաղելի են թվում, քան այտենց մի անգամից բանել, որ ասած ինքը ինչ-որ Թոֆիկ Թուփոյ ու վսյո։ Նարեկ, օրինակ յուրաքանչյուր երկիր իր զենքերն ունի, օրինակ չգիտեմ Ադրբեջանը նավթ ունի, Հայաստանի զենքերը պայքարելու չասեմ, ավելի շուտ իրան ներկայացնելու, զարգանալու, ձեր կարծիքով որոնք են։ Նախ եւ առաջ այդ network ասվածնա, որը շատ-շատ ուժեղ է ու գրեթե ոչ մի անգամ չի օգտագործվել մեր սփյուռքը, որ
ամեն երկրում ամենաբարձր խավերում ներկայացված է, ամենաբարձր ու գերհզոր երկրներում, ու մենք ընդամենը տենց ինչ-որ տենց դրա կեստակոսն ենք կարողացել պլյուս մինուս օգտագործել, երբ որ դա իսկապես պետք ա եղել, ու ցավոք սրտի այդ միավորող մարդը չկա էլի, որ կկարողանար այդ բոլորը իրան կվստահեին, բոլորը ինչ որ իրանց օրակարգեր ունեն, ու շատ դժվար ա մարդկանց Ամերիկայում մի քանի հատ դաշնակցություններ ունեն, իրար հետ չունեին, դե հիմա արդեն մարդկանց միավոր է էլի, շատ դժվար բան ա, Ֆրանսիայում դրիվ ուրիշ ինչ որ բան ուղղություններ են, ու մենք սիրում ենք պարակտվել, մենք ստեղ Երևանում ենք պարակում, հա, դուք որտեղից եք, որ վարչական շրջանում եք? Այդ ցավոք սրտի ես եմ արաբկիրցի, բայց հիմա որ ստե մասիվ ցիգար, մենք ինչ որ մի բան իրան բանկան ենք, չէ, դրա համար այդ ոնց որ մեր մոտ դրած է էլի, այդ մեր խոցելի մասը, այդ որ մենք մեզ առից դուր պարակտվենք էլի։ Գուցե այստեղից կոորդինացիայի խնդիրն է նաև պակասում ամեն դեպքում, այդ հավաքող կոորդինացնող ուժը ամենակարևորն է։ Հա, չգիտեմ, Հիսուս Քրիստոսն էլ գա, չի կարողանալու հայերին միավորի էլի, շատ բարդ առաջադրանք է, բայց ի դեպ չի նշանակում չպետքա դա փորձել։ Ամեն դեպքում, որովհետև եթե մենք այդ սփյուռքի 5%-ի տեղը միավորենք սփյուռքի 10%-ը, դա արդեն շատ մեծ տարբերություն կլիներ։ Ոնք երբ պետք է կարծրատիպերից ձեռք ազատվել։ Միավորվել կարողանան, կարծում եմ, եթե ջանքերը համապատասխան լինեն։ Հա, ինչ-որ սենց անվստահության, սենց նա սենց տարկա էլի բոլորս իրար մեջ, ու տենց բան չենք հասկանում, որ ավելի մեծ նպատակներ կան, ունի լայն նպատակներ կան, որ այս մեր այսօրվա օրակարգից, որ իմ բարեկամը թաղապետարանում գործակցել թող աշխատի, դրանից ավելի մեծ բաներ կան։ Գիտեք ինչ էի մեկ էլ ուզում հարցնել, հիմա շատ են, չէ, համեմատում Հայաստանը կարող է զարգանալ, չգիտեմ, Սինգապուրի օրինակով, Իզրայելի օրինակով, ձեր կարծիքով այդ համեմատությունները տեղի են։ Պոդկասթ ենք անում մարդու հետ, որ Սինգապուրի համասարաններում աշխատում, շատ նախնդի հայրը շատ էլի ամենա սենց հարգված հայկական ինքերեցիներ կամ փոստներ կա, բոլորը գիտեն Սինգապուրում հայերի մասին, բայց այդ ամեն ինչը Սինգապուրում արվել է, այդ հետ Լիկվան Յուի գիրքարտում եք, որը հələ բան էլի արագին բան ներսյուն ցերյակ այնտեղ շատ էսպես երկաթե ձեռքով է դա արվել, ու մեր մոտ ոչ ոք հիմա պատրաստ չէ էլի այդ երկաթե ձեռքը, այնտեղ ծամոն ծամելու համար մետրոյում $500 տուգանքա, աղթափելու համար էլ ավելի շատ, այնտեղ մեքենա ձեռք բերելու, հələ էլ մի հատ էսի եկեք վերցնենք էլի, եթե Սինգապուրում ուզում ես մեքենա գնես, կապ չունի ինչ բանա էլի, ինքը 3 անգամ ավելի թանկ է, քան այդ մեքենան ցանկացած ուրիշ երկրում է, ու հələ մի հատ է տարեկան բան կա, որ դու պետք է մուծես մեքենա վարելու համար, հա, դե հիմա եկեք վերցնենք, որ մեր մոտ ինչ որ $15,000-անոց BMW կա, դու իր համար արդեն պետք է 45 մուծես, ու հələ մի հատ է տարեկան 10,000, որպեսզի վարես։ Ի հայրը բունտ կանեն, ով որ այդպես բան բերի, ես տեղ մի օրում կսրբեն կտանեն։ Իսկ ձեր մոդելը այդ դեպքում։ Չգիտեմ մեն։ Սինգապուրից Իսրայելը, չի՞։ Դե օրինակ որոշ չափով այ ինչն է մեզ Իսրայելի հետ ընդհանրացնում, այդ նա որ նույն նետվորքը կամ շատ ավելի հզորը, բայց նույն տարածվածությամբ իրանք էլ ունեն, ու կարողանում են այդ լոբին շատ ճիշտ օգտագործել, թե ԱՄՆ-ում, թե մնացած երկրներում մենք շատ ավելի վատ ենք օգտագործում, այսինքն ինքը կա, աշխատում են, բայց շատ անհատներ են էլի, որ ասում ենք high dot, գիտենք այդ տենց հզոր գրասենյակ, իրանք շատ փոքր թիմ աշխատում, հրաշալի աշխատանք անում այդ փոքր թիմով, բայց այդ մարդիկ 500 հոգի ունեն, ինչքան բան կան այն էլի, բայց այնտեղ շատ փոքր գրասենյակ կա, որը տենց շատ քիչ բաներով, այդ մեր բոլոր այդ կառույցները, որ գիտենք, հա, ANCA-ի բան, որ հայտարարություններ են տարածում, շատ փոքր թիմերով են այդ ամեն ինչ անում։ Ես նույնիսկ զարմացել եմ մեր մոտ հոգևորականներ հյուր, որ ընդհանրապես հայ առաքելական եկեղեցու սպասավորների թիվը ինչքան է, այդպես գլոբալ շատ քիչ են, աղավոր քիչ են, ու այդպես թվում է թե գլոբալ աշխատանք են անում, որ պատկերացրեք շատ լինեին, հա։ Իսկ մեր մոդելը ստեղծելու ընդունակ չենք հայերով։ Զարգացման չի մոդելը, զարգացման, դե ախր զարգացման մոդելը ինքը մի քիչ տենց բան է էլի, այդ բռնապետական տար է իր մեջ ենթադրում, որ որպեսի ինչ որ մեկը ինչ որ բան կարողանա զարգացնել, իրան տենց օբյեկտիվ մի 30-40 տարի պետք է, այսինքն մենք էլ պետք է պայմանավորենք, որ այդ մարդը գոնե այդքան, որ ինքը ունի լավ մտահղացումներ, լավ միտումներ, ու մենք իրան չենք խանգարում, չի լինի։ Իսկ ինչի՞ մի հոգի է, զարգացումը կարող թիմը անի։ Այ հետ, հետ եկանք մեր պարակտվելը բանին, էլի։ Դե Սինգապուրը տես, ինքը տես ավտորիտար ռակին բանա, տարա դրա մեջ ունեցել էլի, ինչքան էլ տես բան միտումները լավն են եղել եւ արդյունքը լավն է ստացվել, բայց այնտեղ
շատ մեծ խմբեր են եղել, ում դա բացարձակ դուր չի եկել, ով բանտերում է հայտնվել, շատ դժգոհ է եղել, դա ավտարիտարիզմ եւ բանը անվանել, ինձ որ այդ ամեն ինչը տենց 60 տարի հետո հետ նայելով, հա կարող է տենց շատ թույնա թվում, բայց այդպես չի եղել։ Նարեկ, դուք հիմա ունեք նաև լուրջ կաստ, ըստ էության դա հարցազրույց է, պոդկաստ մի քիչ ավելի անմիջական, լավ այսպես ասենք, ինչու որոշեցիք սկսել այդ հարցազրույցների շարքը, դա ավելի լուրջ խոսելու, լուրջ հարցեր տալու։ Դա կարճ պատասխանումն է ու երկար, որ մեկ ուզում։ Երկար։ Լավ, կարճ ասեմ, անցնեմ երկար, տենց մի քանի անգամ այդ բանը եղավ, որ ինչ-որ մարդկանց հետ շփվում ենք, ու ասում են, «Օ, դուք պաստորեն խելացի եք»։ Այս բանը, ինչ-որ մարդկանց մոտ, օքեյ, դա դից չէր, ու չէ, իրականում տենց խնդիրներ կան, որոնց մասին ուզում ես խոսես շատ ավելի երկար բացված, ու ըստ էության ոչ թե անդադար փորձելով այդտեղ մի հատ դրա վրա կատականել բանը, այլ ինչը էլի տենց լուրջ հաստում որ մենք այնպես չի որ տենց շատ տենց լուրջ ենք մանում, բայց ավելի անմիջական այնպես ոնց որ կխոսանք, ոնց որ հիմա ձեր հետ եմ խոսում կամ ինչ որ ընկերներից հետ կնստեմ խոսամ, մոտավորապես այդ ֆորմատն է ու կոնտենտը, որը այնտեղ չէր մտնի, բայց կարծում ենք կարևոր է որ այդ կոնտենտը հնչեցվի ու մարդիկ են որ ուզում ենք որ իրանց ասածը ավելի շատ լսեն երևի։ Իսկ չնայած ես ինքս հետևում ճիշտ, բայց ուզում էի ով որ մեզ նայում է, ես իրենց ասեի, ինչ սկզբունքով եք հյուրերին ընտրում, հետաքրքիր են, այս պահին անհրաժեշտ է իրենց հետ խոսել, շատ դիտումներ կունենանք, ինչ սկզբունքով եք դեպի հյուրերին ընտրում։ Այդ երեքներ կան, երևի ամենաքիչը շատ դիտումներ կունենանք դրա մեջ, բայց բարբերաբար դա հաշվի առնում ենք, որ պարզա որ Հայկ Մարությանին կանչենք, շատ դիտում կլինի, բայց շատ ավելի կարևոր է որ այնց լիքը կուտակված հարցեր կային։ Վահան Քերոբյանի դեպքում այս պահին շատ կդիտվի, չէ՞, որովհետև արդեն այդ խմորումները գնում էին, որ կարող է նախարարի պաշտոնից հեռացվի։ Մի խոսքով այդ ամեն ինչն էլ իրականում ֆակտոր է, ես չեմ ասի, որ թքածում ենք իշքան դիմում գնել, թեև կան էպիզոդներ, որ շատ լավ մարդով մենք գիտենք, sense լավ կլինի ու օքեյ, որ 4000 հոգի կնայի, լրիվ օքեյ ենք, ավելի լավը բանանի, այսինքն այդ ամեն ինչի այդպես ճիշտ դոզավորված։ Իսկ որ ձեզ համար հետաքրքիր լինի, այդ ֆակտորը կա՞ այդ ամեն ինչի։ Հա, բայց իհարկե, որովհետև կեսից շատը մեր կամ ընկերներ կամ ծանոթներ ինչ որ հա էլի էս մարտիկ են կամ մարտիկ ումով հիացել են հա ոնց որ օրինակ Գարիկ Մարտիրոսյանը այտենց այն մարտիկ են որ մենք շատ կուզենք հա որ Վաչե Գաբրիելյանին լսել ինձ թվում է այտենց բոլերի մոտ IQ-ն էս միջրդ բարձրացնում է էլի դրա համար լավ է լսել Վաչե Գաբրիելյանը ու այտենց տարբեր մարտիկ։ Իսկ ինչ ապագայի պլաններ ունեք, որոնք կապված չեն Արմ Կոմեդիի հետ եւ Լուրջ Քաստի հետ։ Նկատի ունեմ ինչ-որ նոր ֆիլմեր, նոր պրոյեկտներ, կարող եք բացել հակագծել այս պահին։ Դե մի քանի ֆիլմի սցենար տարբեր ավարտել եմ, կամ որ այսպես առաջի բանն եմ ավարտել, մոտավորապես 2 տարվա այսպես բան կա, որ 2 տարվա ընթացքում իրանք դուրս են գալու, էլի, որ ֆիլմը սցենարից մինչև էկրան շատ երկար է ճանապարհը, նոր ֆիլմեր կան, բոլորը կատակերգություններ, շատ տարբեր ուղղվածության կատակերգություններ, սերիալների վրա ենք աշխատում, այսպես ունենք մի պրոյեկտ սերիալ IT ստարտափ, հայկական ստարտափի մասին, որ ես էլի արդեն գտնի էլի մի տարուց ավել, որ փորձում ենք կյանքի կոչել ու ձեր ասած այն պատին ենք բախվում, որ մտածում եք չկա, այդ պատը շատ իրական է։ Սկսած դրանից վերջացրած ուրիշ այդպես մի քիչ ավելի քաղաքական սերիալ ունենք մտահոգություն հենց արդեն մեծ ամերիկյան շուկայի համար ու այս մասով տենց։ Իսկ լուրջ որևէ բան։ Չէ, այդ լուրջը ինձ դա չպետք է ինքնանպատակը լինի, էլի։ Եղավ մի պահ, որ մի հատ ֆիլմի միտք մոտս ծագեց, նույն ավելի շատ, քան միտք, հա, այտենց իր տոնը, իր պատմությունը, իր այտենց մեծ մասը, ասես մի օրում, ասես մտքումս եկան, ասես բանարցին, ու իրենքը ոչ մի ձև կատակերգություն չէր, էլի, ինքը ավելի շատ այտենց սիրային փիլիսոփայական պատմություններ։ Ես իրան ինչ-որ միտեր գրել եմ, բայց չեմ կարծում, որ դա այտենց մոտ տարիներում այնպես դասավորվի, որ լինի, էլի, որովհետև ոչ ոք չի փնտրում նկարել ֆիլմ, որը ինչքան ռոմանտիկ է, այտենց մտածելու տեղ կա տալիս։ Մենք այդտեղ հենց ենք ասել։ Մենք ասել ենք, որ կատակերգությունը նկարեցինք, կասայում իրան արդարացրեց, մի քիչ էլ փող աշխատեցինք, թույն, երկրորդն ենք նկարում, երրորդն ենք նկարում։ Մենք հլը տեղ ենք հասնելու նրան, որ այսպես բան կանենք, դեռ ժամանակ կա, թեև կան որոշ փորձեր,
նման ֆիլմերի, ուղղակի էլի եթե այդ ֆիլմերը նայեք, իրանք կամ մի սենյակում են տեղ ունենում, այսինքն մաքսիմալ արված է, որպես ինքը ծասատար չլինի այդ ամեն ինչը նաև դրա համար, էլի որ ինքը նկարվի ոչ թե 40 օրում, այլ 7 օրում, այդ որովհետև շատ-շատ մեծ ծախսերի փոփոխությունն է, դրա համար մենք փորձում ենք ինչ-որ բանը տեղ անել, դեռ նենց չի, որ լավ է ստացվում, բայց չի նշանակում, որ պետք է չանել, էլի ինձ թվում է ճիշտ ժամանակը, որ շուկան, չգիտեմ, կապերը, հա, որովհետև մեկ-մեկ էլ այդ ամեն ինչը սենց ուղղակի ինչ-որ մեկը, ինչ-որ ռեստորանում ինչ-որ մեկին հանդիպեց ու սկսեցին խոսալ, մեկ էլ ֆիլմ իրականացավ, նաև դրա հետևանքն էլ է. Չինեմ, աշխատելու շատ բաներ կա, ես ինքնանպատակ չեմ դնում ինչ-որ բան անել ու հաստատվել, որտեղ այդ շատ բաների մոտ կա, հա, որ օրինակ լիքը կատակերպությունների դերասաններ ուզում են մի հատ լուրջ դեր խաղան, որ իրենց լուրջ, ինձ թվում է այնտեղ շատ-շատ անելու բան կա ու նույն կատակերպությունը այնքան ենթաշերտ էր ունի, որ մենք նույնիսկ մակերեսը հələ չենք բանարել էլի։ Հա, լավ կատակերպություն նկարել շատ ավելի դժվար է, կարծում եմ, որովհետև մարդը եթե նուրբ հումոր է, այլ ոչ թե ճակատային։ Իսկ հարցազրույցներ նայում եք դուք եւ ո՞րն եք ավելի շատ կերադասում, ասենք չգիտեմ, օրինակ Դուդի նման, թե Իշյոնի Պոզներ, թե էլ ինչ կա։ Ժամանակին շատ էին նայում, կարելի ասել մի պերիոդ կա, որ Դուդի գրեթե ոչ մի բան բաց չի թողնում, հետո հա ինքը դեռ շատ երկարեց, հա չգիտեմ, ինչու ես ուրիշ բաներով տարվեցի, ես շատ եմ լսում ոդկաստները վազելուց, որտեվ այդ երկար բան ժամանակն է, որ ունես ու իրան պետք է ինչ-որ բանով հետաքրքրացնել, այտենց Հուբերմանի ոդկաստն եմ շատ սիրում, որտեղ ինքը բժշկության մասն է խոսում, առողջության, մարմնի կանչումը տարբեր մասնագետներ, ինչ-ինչ բոլորը այտենց top level էլի, ու իրանց դասերը շատ հետաքրքիր է, Tim Ferriss-ի ոդկաստը կա, որտեղ էլի, այտենց եթե ինքը կանչումը հայտնի մարդ, այդ իսկականից հայտնի մարդ է, էլի չէ՞ք, Քվենտին Տարանտինո, Արնոլդ Շվարցենեգերման, ու որոնց մասին այդ բաները 2-3 ժամ հանգիստ լսում ես, որովհետև այդ մարդկանցից շատ սովորելիք ունես, էլի ռուսականներից այդպես երևի դուդիներ, որ ամենաշատն էի լսում, չնայած ես վերջերս չէ, դե հայկականներից էլ Re-Range, որտեղ էլի որ հյուրը այն հետաքրքիր բան սկսում ես նայել, իսկականից կարա շատ բան անի, էլի այդ ժամը կեսա կամ ինչա, անմիջականության թե հյուրի հետաքրքրի լինելու հետակապված, թե բոլորը միանալու։ Դե, երբեմն է թեմա, որ ուղղակի քեզ հետաքրքրի չի, բայց երբեմն էլ լինում է թեմա, որ դու չես մտածում, որ այդքան հետաքրքրի կլինի, հա, օրինակ Տիկին Ալինային, որ կանչել է հայկական, ասի խոսում ես, բայց ինչ որ ես դից միացրեցի, հա, տենց փորես մեկը տենց ինչ որ չանը տաստի ճանաբար ընկնում է, էլի մոտարպես այդ բաներ ու չէի սպասում, որ այդքան հետաքրքիր կլինի, բայց կարելի է, այդ մարդկանց պետք է հնարավորինս շատ խոսեցնել, որովհետև իրանց ասածը շատ կարևոր է ու ուրիշ մարդ չկա, էլի որ այդ թեմաների մասին կարա խոսա, խոսացող Հայաստանում խոսացողների պակաս չունենք, բայց որ իսկականից կոմպետենտ է խոսալ, այ շատ քիչ են, էլի։ Ու հետաքրքիր է, ու ժամանակի տենդենսները լսարանը լսարանը պահանջատեր չէ, լսարանը ոչ մի անգամ չի ասում, ինչի կանչեցիք պայմանական Դանիել Յոհանիսյանին ու ինքը կես ժամ խոսած բանի չինեմ, սավանդրական իրավունքի մասին, երբ որ այդ մարդը բացարձակ դրա հետ առնչություն չունի, շատ մակերեսային, շատ սիրողական մակարդակի ու այսինքն այդ լսարանը չէ պետք է բանանի, չնենքան չնայի, որ էլ չկանչեն, եթե լսարանը շարունակում են, այլ է բնականը կանչեն, մենք պահանջատեր չենք, էլի մենք թողնում ենք, որ ինչ որ ես դες երաշխավորում եմ, որ չինեմ մի ամսում կարամ ինձ ներկայացնեմ որպես ոլորտ, ասենք գեղանկարչության էքսպերտ, տենց ուղղակի sense գնամ մի քանի հատ հարցազրույց անեմ, լուրջ դեմքով խոսամ, մի քանի հատ ինտերվյու, մի քանի հատ տպակիր բան, ու մեկի մի ամիս հետո հերթական լրագրողը, որ կուզենա գեղանկարչության մասին ինչ-որ թեմա բանանի, տակ ում կանչենք, եկեք նարեկին կանչենք, ու վсё, այդ փակ շղթան եղավ էլի, ու ես դառա գեղանկարչության էքսպերտ, չունենալով ոչ մի բան, էլի հավաստար մագիր դրա, էլի ներկայացման հմտությունն է այստեղ կարևոր, այսինքն ոնց ես ոչ ոք չի պահանջում, ցանկացած մարդ դու զգացի ես մեդիա էքսպերտ եմ, ես քաղաքագետ եմ, այդ բավական ամենատանջվածն է, էլի որ ցանկացած պայի հասկանում չէ, որ ես ինչ որ պայս ասեմ, ես քաղաքագետ եմ, լիքը մարդ այնպես չի ասի, հա չէ, հա վրոդի կարա լինի քաղաքագետ պլյուս մինուս, էլի բայց չէ, այնպես չի, այդ ամեն ինչը լուրջ է, էլի ու մենք լուրջ չենք վերաբերվում այդ ամեն ինչին։ Իսկ այսօրվա քաղաքական դաշտում ձեզ ամենաշատը ինչն է զարմացնում եւ զայրացնում գուցե։ Այդպես մարդկանց այդ վերաբերմունքն է բացարձակ պահանջատեր, չէ՞, բացարձակ շատ ինձ ոնց է փոքր երեխան, չէ՞, որ
անգամ լացում ասես մի հատ կոնֆետը տվեցիր կամ բան շեղվեց, չէ, մոռացա որ նոր լացում էր, չէ, ինչ որ բան է շուրջ տվել կամ այս խաղալիքը կոտրվեց, քանի վարկյանա պետք երեխուն շեղելու այդ իր տրագեդիայի, չէ, մի քանի վարկյանում կարում ես շեղես, չէ, հա, հիմա մենք Մաշայի Մեդվեդեվին նայում, մոռացավ, այ նույնը մենք ենք, այդ ինչ շատ զայրացնում է, որովհետև մենք չպետք է այնպես արագ մոռանանք, որ ինչ որ շատ երբեմն երբեմն չէ, էլի ես վերջես միայն ողբերգական բան տեղի ունեցավ, բայց մեկի հոպ, ասես շատ լուրջ քննարկում ենք Լադա Նիվայի երգը, ինքը կարող է ունի բաներ ինչ որ ինչական բալկանական ինչ որ մելիզմներ ընդեղ կան, թուրքական ազդել կա թե չէ, ասես մենք շատ լուրջ էտի ենք քննարկում, մեր մոտ այսօր Տավուշի մի մասն է բանում, որը մեր իրեն Վրաստան հասնելը շատ վտանգավոր է դարձնելու առնվազն, ամենա լավ ինչ որ բանում, ու մեկը Լադա Նիվայի նոր երգն է մեզ հետաքրքիր. Այդ երկու բանում են չենք իմ ասես բանում, ցանկացած բան, չի գիտեմ, մեկը պլստա ընգնի, մենք շատ դուրս կքննարկենք դա, որ ինչ որ մեկը պլստաց ընգավ, ու ամենայն ցենս մեր ողջ այդ պոտենցիալը բանանելով, էլի, ու շատ դժվար են ռուսերեն բարգը, հա, դաստուչացը, դաստուչացը ինչ որ մարդկանց շատ դժվար է. Երբ որ մեր այս կողքի Բրյուսելի համասարանը փակվում էր նրա համար, որ այդ ֆիզգարադո ավանը, գիտավան են սարքում բանում, Բրյուսելի ուսանող, հիշացնեմ, երեք բան էին իրար միանում, ֆիզկուլտ համասարանը, մանկավարժական համասարանը, եւ Բրյուսելը միանում էին իրար, հա, այն երկուսից ոչ ոք ծպտուն չհանեց, ոչ ոք, այս ոչ միայն, ես չեմ ասում, կոնսերվատորիան կամ պատերականի երեխեքը կամ պոլիցեխի երեխեքը չմիացան, դա այն միացվողները չմիացան, իրանք թքած ունեին, ու ֆիզկուլտի դեպքում երևի շատ ուրախ էին, որ Բրյուսելի հետ միանում են, բայց երբ որ Բրյուսելի ուսանողները սկսեցին այդտեղ երթեր անել, չգիտեմ, ցույցեր անել, թրուցիկներ, ամեն ինչ անում էին այդ երեխեք, իսկականից իրանց մեղադրել, որ չեն արել, ես չեմ կարող, որովհետև 10 անգամ ավելի շատն են արել, քան պետք էր անել, եւ քան արեցին կոնսի ուսանողները, որ շատ ավելի ցավոտ եւ տխուր բան է, էլի ինձ թվում է, որքանով ես Բրյուսելական լինեմ, Բրյուսելը կարա արաբ գինում էլ լինի, մասիվում էլ լինի, մեծ հաշվով տրագեդիա չի լինի, բայց կոնսը չի կարա ուրիշ տեղ լինի, բայց այդ բանը, որ այս երեխեքը չկարողացան հենց իրանց ուսանող ընկերներին այդ մի տարի առաջ դաստուչացել են, հա, դասելի դարձնել, ոչ մի ձև չստացվեց ուսխորհուրդներով, ուսանողներով, մարդկայինով չստացվեց, հիմա էլ նույնը կոնսի ուսանողները բաներից, բացի երաժիշտների շրջանակից, ոչ մեկին հետաքրքիր չէր, ու տենց լինելու է յուրաքանչյուրի հետ, միջով մենք չսովորենք, որ երբ որ տեսնում են պրոբլեմ, ու պեչի չինեմ, էլի գիտնական ինժիները լինել, որ հասկանաս, որ եթե Բրյուսելը փակում են, կանցնել են մի օր փակելու, ցիպոչկեն կառուցելու համար խելք պետք չէր, բայց չստացվեց։ Իսկ այդ օպտիմալացումը ինչի համար է ձեր կարծիքով, իրենք հավատում են, որ կարողանան այդպիսի ուսանողական քաղաք սարքել, եւ դա ռեալ է։ Նախ ինձ թվում է, դա ցանկացած մեջ հնարություն, դա այտենց լիքը պայմանագրեր, մրցույթներ եւ ինքս ով փող աշխատելու հրաշալի հնարավորություն, անվանում այտենց գրանդիոզ շինարարությունը, հա, երկրորդը լիքը անշարժ գույք հավանում, եւ երրորդը ախր այդ մարդկանց հետ խոսելուց այս ամեն ինչը մի կողմ, այդ մարդիկ չունեին պլան ինչի են տենց անում, երբ որ եկել էր փոխնախարար Թրչունյանը, ինքը չէր կարողանում բացատրել ինչի է Բրյուսելը միանում անկարժան եւ ոչ թե հակառակը, այդ ամեն ինչը այնքան, այսինքն ինչքան քիչ է մտածված իրանց աղամանիկը սեղանին դնելու օրենքը, այն նույնքան քիչ է մտածված այդ ինչի են դա անում, որովհետեւ կարան սենց ինչ որ բենեֆիտներ լինեն, օքեյ, բայց այն աշխատանքը, որ պետքա հետազոտվեր, բաները ինքը բացարձակ չկա, թե չէ Թրչունյանը կգար, մեր գիտ ժողովին կնստեր, ու ունես մի հատ տեղը կդներ այդ դասախոսա պրոֆեսորական կազմի, որ հա, ծոպտուն չենք անի, փաստերներ չկա ատակը, ինչ որ կծկտուր, ստեղից ընդդեմից ինչ որ բաներ հանած, իրարցնես չկպնող, տրանսպորտը ո՞նց հալուցվելու, չգիտեն ո՞նց հալուցվելու, ո՞նց են այդ սաղ գնալու, դիլետանտական աշխատելա ոչ, թե չգիտեն ուղղակի ինչ են անելու, հետո ընթացքում կհասկանանք, հա, պլաններում կա ինչ որ մի հատ էլ ճանապարհ չերես դավթաշեն վերել, ո՞նց, որտեղ, բանտեղ չի կանգնի, բայց այդ ոչ մեկին չի հետաքրքրում, հակառակը ընդ մի քանի հատ բան կանենք, ասֆալտի մեծ պրոյեկտ կլինի, մի խոսքով այդ ամեն ինչը երբ որ արվես, ես չեմ կարա դա լուրջ ընդունեմ, իսկ ինչի՞ բողոքի մասսայականալիք չի բարձրանում, ախր դրա ժամանակ արդեն դարձնացան ու որոշեցին, որ դա պետքա հետո սկսեցին հիմնավորել, թե ինչի հակառակը պետք է լինի, դու ունեցի պլան, այդ պլանի վրա սահմանները, հետո այնքան հեշտ կհիմնավորես, որ էլ ասելու չի, բայց երբ որ դու ուղղակի կոմոդ սկզբից գալիս ես միտքը, եկեք բանը աշխարհի ամենաերկար շարժման կառուցենք,
Ու հետո նոր սկսում ես մտածել ոնց։ Բայց ասում ես դու երկար շարժման կգան BBC-ից կնկարեն, CNN-ից կնկարեն, լավ կլինի, չէ՞։ Բայց ոնց ես դա անելու։ Դու մի տեխնոլոգիան գտի, ասեմ որ մենք մի ամսում կարանք դա անենք, ի՞նչ գիտեմ։ Մի խոսքով, այդ ամեն ինչը չարված, մեզ համոզում են, որ դա ինչ-որ տես լավ պրոյեկտ է։ Այդ մոտ արդեն նույն լրջությանն է, ինչ որ շմար վարչապետը Հայաստան 2050 տեսլական է ներկայացնում սեպտեմբերին պատերազմից առաջ։ Հիմա ինչքան լրջություն կար դրա մեջ, որ մենք ինչ-որ ֆուտբոլով բան ենք անել։ Ո՞նց կարաս դու ֆուտբոլով ինչ-որ բան անես։ Ո՞նց կարաս ժողովուրդ, որը ունի Հենրիխ Մխիթարյան, ու չի խաղացնում իրան իր ֆուտբոլի հավաքականում, բաբշին շուտ հավակնություն ունենա։ Ոնց կարաս դու ունենաս, էլ ի՞նչ չէ, որ այ բաչելներն ատ տաղանդավոր, ասես բան, չնսեմ ասնելով բոլորին, էլի, բայց օբյեկտիվորեն, էլի, եթե վերցնենք մեր ֆուտբոլը, Հենրիխ Մխիթարյանը Մայքլ Ջորդանն է, կամ Քրիստիանո Ռոնալդոն է, կամ Մեսսին է, ոչ մեկին բան չանենք։ Ու ոնց կարա Արգենտինայի հավաքականը ունենալով Մեսսի, Մեսսին չխաղացնի։ Չի կարա, չէ՞։ Աբսուրդ կլներ, բայց մենք այդ ժողովուրդն ենք։ Հիմա այդ ժողովուրդը, որտեղ դա ինչ որ մեկը, չգիտեմ, ինչ որ Հենրիխը, չգիտեմ, ինչի նեղացած է։ Ոնց կարա այդպես ապուշ ներանձնային բաների պատճառով Հենրիխին չբերող հավաքականը ինչ որ հավակնություն ունի ֆուտբոլում։ Հիմա նույնը բերենք շինարարության։ Այ այս կարող ենք ունենք լավ ճարտարապետ, բայց իրայ չենք աշխատի, որտեղ ինքը ժամանակին սրանց հետ պրոյեկտներ արել։ Ա ինքը մեզ չեր թողել շեն։ Այսպես բաներ արել, ցանկացած քայլի վրա, այս մոտ գլխին տալիս են այդպես բանով։ Հենց որ իշքան վարչապետի հետ 2050-ի հետ կապված, որ 5 միլիոն կդառնանք, ինչ կես կնենք, ինչ կնենք, տեսանք, չէ՞, մի քանի օր հետո այդ ամեն ինչը ապացուցեց, որ երշություն էր։ Հիմա նույնն է լինելու դրա հետ, որտեվ բանը էլ ածածածի լինում է։ Չի կարա, էլի մարդիկ, որ այդ սաղ արել են, մեկին մի հատ իսկականից հանճարեղ գաղափարով կան, այդ արդեն հրաշք կլինի, էլի, բայց ես այդքան հակված չեմ հավատալ հրաշքներին։ Նարեկ, նկատել եմ, սովորաբար այդպես տեխնոլոգիաներ են օգտագործվում, ինչ-որ միտք է սկզում շրջանառվում, հետո այդ միտքը իրականացվում է, լինի դա քաղաքականություն, չգիտեմ, դիվանագիտություն լինի, դուք ինչ-որ այդպես վտանգավոր միտք զգում եք ներսում շրջանառվող, լսել եք կամ տեսել եք։ Հետ գնալով, նույնը շախմատում, Լևոն Արոնյանն ենք, շախմատի Մայքլ Ջորդանը, հանդես է գալիս Ամերիկայի կողմից ու լրիվ անձնական ինչ-որ սենց անասուն բաների պատճառով, էլի ներ ինչ-որ սենց մի հատ փուճուր անձել չէ, անձիկի սենց ինչ-որ բաներից ելներ դրթված, էլի Հայաստանը կորցնում է իր թոփ, իսկականից էլի թոփ շախմատիստին, որներ մի ցածր։ Վտանգավոր միտքը, որ շրջանառվում է հիմա եւ դες վախեցնում է ինչ-որտեղ։ Ինչո՞ւ վտանգավոր միտք այս։ Օրինակ, առաջինը որ հիշել եք։ Շատ բաներ կան, էլի, որ նույն չինեմ, սկսած էս էլ տանք, որ խաղաղություն լինի միտքն է, շատ անհիմն ու բութ ու վտանգավոր ու սուտ, բայց շատ մարդկանց մոտ էլ շատ զարմանալի է, օքեյ, Արցախը որ տվեցինք, չէ՞, ոնց որ այդ ամեն ինչը դեպի Արցախ էր տանում, հիմա մենք արդեն անցել ենք, այդ միտքը դեռ ակտուալ է մնում, այսինքն դու 7 անգամ այդ միտքը բանալով չհասկացա, որ 8-րդն էլ չի օգնելու։ Չէ, չհասկացանք, չէ, էդի որովհետև լավինում է այն մարդկանց, ովքեր ամեն օր մտնում են Perfect TV ու նայում են, արա Ալիևը մեռավ, դզեց, Բաքվում, բանա, ջր հեղեղա, կայֆ, վսյո, այ հիմա իրանք կսկեն, Թուրքիայում երկրաշարժը վաբշե բոլորին բան արեց, Էրդողանը հենց նոր մահացավ քաղցկեղից, օքեյ, հետո ասնում է 2 օր, ու ինքը մի հատ էլ այդի կարդում, այ այսօր մահացավ, ու իրա մոտ էդ շատ տրամաբանական հարց, մի օպե, ընկեր ջան, բայց 3-4 օրը չէր մահացել էս Էրդողանը, ոնց այսօր էլի մահանում, մեկը 3-րդ օրը հանդիպեց, Պուտինը ապտակեց Էրդողանին, մի օպե, Էրդողանը չէր մեռել ապեր, այդ շղթան ոչ մեկ մի մոտ։ Նարեկ, մենք հիմա այսպես ծիծաղում ենք, բայց իրականում դա գացելու բան է, որտեղ այդ մարդիկ ընտրության են գնում, հիմա մենք վերցիկ այդ օրինակը, բայց նույն բան է, որ ասում եք, վсё, Արցախը տանք, հանգիստ կապրեք, աղբեր տվեցինք, ապրում ենք հանգիստ, չէ, հիմա ասում են այս 4 գյուղերը, հետո ասելու են Սյունի, հետո ասելու են 3-րդը, հիմա քանի հատ պետք է դրանից անցնի, որ ասենք ոնց որ թե այս ֆորմուլան չի աշխատում։ Ու դա էլ էլի շուտ էս մարդիկ են, մեկ-մեկ նայում եք, չէ, այդ vox pop-երը, որ նորմալ մարդ է, այտենց հաճոր շեղումներ չունեցող մարդ է, չէ՞, բայց ասում է, հա, դե այդ պետք է անել, իհարկե, ամենայն լրջությամբ ասում։ Իսկ ֆարսի ավարտը դուք տեսնում եք ինչ որտեղ, որ կետին հասնենք, որ ավարտվի։ Ինձ թվում է ցանկացած բանում կա ինչ որ Գերման կետը, որը կոչվում, հա, եւ հասարակության մեջ էլ, որտեվ ինչի հաջողվեց 18 թվականին, որտեվ հասել էին այդ Գերման կետին, մի քիչ պրոստը պետք է ճիշտ ուղղությամբ անել, արեցին եղավ հեղափոխություն, հիմա
ինձ թվում է հասել ենք էլի Երմանկետին, բայց այնպես վերջի այս բանն ամենը, որը ոչ ոք չի կարողանում կազմակերպել, էլի այդ նեղ անձնական անասուն հիմար ներքին այդ գզվրտոցների ու հարաբերությունների պատճառով, որովհետև այդ ավելի լուրջ բանը, որ եղավ ես եմ լինելու այս նախարարը, թե չէ, այդ հարցը ցավոք ստի ավելի շատ է մարդկանց հուզում, քան բաշե լինելու է նախարարություն, թե չէ։ Այս հակառակն է պատասխանատվության վախել կա, չէ՞, ինչ-որտեղ վախենում են սա իրավիճակում։ Այդ ախղետի տենց հո մի բանով չի բացատրվելու։ Բնականա դա կոմպլեքս է, 5 չէ, 5000 հատ տարբեր բաների, որ մեկը էս ասում են, մեկը նրան չի սիրում, մեկը վախենում է պատասխանատվություն վերցնի, ինչ իդեմ երկրորդը ուղակի դա անում է, որովհետև իրան միջև այդ նեղացրել են, հիմա ասենց է անում, հա, չորրորդ ուզում է իր բիզնես շահերը։ Ուտես անվերջ կարանք շարունակենք այդ պատճառները, բայց պետք է լինի այն սենց այն գադզիլան, որ մտնում է քաղաք, չէ, այն սենց ավտոկյան սենց ավիրելով սենց գնում է, դու այդ պահին չես մտածում, չէ, որ կապույտ ներկեմ էս խանութի ֆասադը, թե կանաչ, սենց դրա մասին չես մտածում, այլ մտածում ես, որ գադզիլան սենց ոտը չդնի մի հատ այդ բանի մեջ, էլի, այդ այդ պաստոր է, մեզ թվում էր, թե գադզիլան ինք արդեն մտել է, բայց գադզիլան հլ են ջրից, սենց են, որ սենց երևում արդեն գլուխը դուրս է գալիս բան, ման շատերի համար հլ չի երևում, շու մարդիկ կան ասում են, չէ թե գադզիլան, չէ թե նավա, չէ գտնում, ուղակի մեծ նավա կամ ուրիշ բան, հլ որ այդտեղ ենք էլի։ Վերջում ուզում եմ ձեզ մի քանի բլից հարց տալ։ Եթե ձեր կյանքի հիման վրա ֆիլմ նկարահանվեր, ինչ ժանրի ֆիլմ կլիներ, երևի թե պատասխանը սպասելի է, թե լատինոամերիկյան սերիալ, որտեղ հիմա ունենք լինել Միգել, ու ես մի անգամից 6 կանանց հետ ինչ-որ սիրավեպի մեջ կլինեի, հետո բոլորը ինձ կապտակեին, վերջում Միգելը կմահանար ու 6, չգիտեմ, չունեմ դրա լուրջ պատասխան։ Եթե մեկ հոգու հնարավորություն ունենայիք վերակենդանացնելով կլիներ։ Elvis Presley-ն։ Երկի։ Կուզենայի գնալ իր համերգին։ 30 վայրկյան ունեք ներողություն խնդրելու, ու ինձ ինչի համար կխնդրեիք։ Նախ պետք է հիշեմ սա մեղքերս, որ սկսեմ ներողություն խնդրել։ Դիվարանում եմ ասել։ Չգիտեմ։ Դից գլոբտես ինչ որտես ներ անձնային մաներ բաները չաշված գլոբալ առումով ինձ թվում է շատ չեմ շեղվել այն ուղուց, որը ես իմ մտքում ունեցել եմ այս ինչ որ գործունեություն ծավալելուց առաջ եւ այս պահին անում եմ գլոբալ առումով ինձ թվում է ինչ որ մարդիկ կարան ինչ որ մի էտապի այդ չհամաձայնվում բան կամ բան, բայց ես անում եմ ինչ որ ես գտնում եմ որ կարևոր է ու այն ինչ որ ես միշտ ուզեցել եմ անել, ու այդ առումով ոնց որ եթե զուտ ինձ անջատենք ինչ որ մի հատ միսիա տանք, հա, որ եթե իրա միսիանա բան էլի լուրերի վրա ասել, հա, այդ ես անում եմ։ Վերջնական երբեք եղել Արցախը 18-ին գնացինք, երբ որ Գանձասարին գորգ էին նվիրում ու պլան կար, որ այդպես ձեռագործ գորգեր պետք է ամեն Արցախի այդպես եկեղեցում լինի, որովհետև պարզվում է մենք միշտ եկեղեցում ունեցել ենք գորգ, անբաժանելի մասն աղել հայկական եկեղեցու, բայց քանի որ բոլոր եկեղեցիները թալանվել են, մեր մոտ եկեղեցին ու գորգը չէր ասոցացվում, ու այդպես շատ մանրակրկիտ աշխատանքի գորգ էր, որը Գանձասարից սկսվեց ու պլանը այդ էր, որ պետք է ամենտեղ լինի, ու ամենամեծ տպավորությունը, որտեղ ես միջև էլ չէի եղել Լադիվանքում առաջի անգամ, ու եւ ուսով եմ, որ վերջի չէ, բայց տեսանի ժամանակում, որ գնացինք, ամենամեծ տպավորությունը իրականում Լադիվանքից էր իմ մոտ, որտեղ ես մի հրաշք, ասես ինչ-որ վայրեր ու Տեր հայրը, որ պատմում էր իր պատմության մասին, ասես որ թուրքերը գոմ էին սարքել, որ այնտեղ փակվել էին սաղետը, որ նա նկարները, որ կան հետո լազերով մի կերպ հանել են այդ կրակի բաները, որ կարողացել են վերականգնել, այդ շատ տպավորիչ էր։ Ու չգիտեմ էլի, հետո կհիշեք պես դեռ 20 դեկտեմբերին եւ հունվար փետրվար ամիսներին հնարավորություն կար գնալ Լադիվանք, չէ՞, ինչ որ տես տուրերի անում, ես այն որ ճիշտն ասեմ, ես իմ մեջ չգտա այդ ուժը, որ գնամ, որովհետեւ ես այդ վաղ գիտեի ինչ անելու, ու ես չգնացի, ինչ որտեղ փոշմանում եմ, բայց ինչ որտեղ երևի ճիշտ է, այն որ ասեցի, ուզում եք ներողություն խնդրեք, մի քանի անգամ էլ ես ընթացքում եւ
Ստեփանակերտ էինք անչի, որ ինչ-որ ստենդափ անենք, Աղավնոյի դեպքերի ժամանակին, չէ՞, որ հիշում եք այնտեղ մարդիկին ասում էին այնտեղ բան անենք։ Կարող է ինչ-որ մարդկանց այդ պահին դա ուրախացներ, որ գնանք, բայց ավելի երկար որ մտածում ես, ես չէի կարա դա անեի, որովհետև ես 100%-ով գիտեի ինչ է լինելու, եւ հենց դա էլ եղավ։ Ես չեմ կարծում, որ ես ինչ-որ առանձնահատուկ խելացի էի մնացածներից։ Ուղղակի այդ սփոփելը, չինեմ, ինձ թվում է մեկ-մեկ սփոփելը սխալ է, ավելի լավ է մարդուն ճշմարտությունը ասել, որ ես գնայի այնտեղ ստենդափ որած լինեի Ստեփանակերտում, ես հիմա ինձ շատ վատ կզգայի։ Կարող է այդ պահին մարդիկ հավաքվեին, խնդայինք, շատ լավ անցներ կստացի, էլի, բայց իր նստվածքը հետո ելնելու էր, որտեղ ես ոնց որ մարդկանց իրական իրանց պրոբլեմից շեղեցի ինչ-որ ոչ կարևոր բանով։ Կարող ասեցի կարևոր թեմաները քննարկենք այդ ստենդափի վաղտ։ Կարող է շատ հենց ներքաղաքական, քաղաքական, աշխարհակաղաքական, այսպես թույն խորիմաս ստենդափ լեր, բայց մեծ հաշվով ես հիմա հետ կնայեմ կմտածեի, որ ես մարդկանց վրա այդպես երկնաքարը ընկնում էր, հա, այն don't look up-ի նման, ու ես իրենց մի պահ հավաքեցի, եկեք մենք մի ժամ չտենանք, երկնաքարը չկա։ Ինձ թվում է դա սխալ է, ինձ թվում է այ մի կոմից ուզում ես դրա համար ներողություն խնդրես, որ չգնացիր, բայց մյուս կոմից ես հիմա շատ վատ կզգայի, որ չգիտեմ։ Ես չունեմ էլի ես հարցի, հա, որովհետև ես եթե ես չհասկանալով գնայի, եթե ես բացարձակ, արա ես մարդիկ կգան մեր ստենդափին բան, չմտածեի այդ ամենի մասին, երևի ճիշտ կգնալ կներ այդ դեպքում, էլի, բայց եթե դու քո մեջ գիտես Արցախին ինչ է սպասում, ու հենց տենց էլ եղավ, ու ես կասկածում եմ, որ կար մարդ, որ իսկապես հավատում էր, որ այտենց չի լինելու, հա, լուրջ, այտենց մարդ կար, այտենց նոյեմբերի 9-ին կամ 10-ին, որ հենց այդեղ չի գնում դա, հենց այդեղ չի գնում, հենց այդեղ էր գնում, կամ իդիոտ է այդ մարդը, կամ այտենց շատ լավ իրան խափում է հմուտ։ Պատմական ոչ ժամանակաշրջանը կուզեիք տեսնել։ Ես բոլորն եմ Հայաստանում, չէ՞։ Բոլորն եք ուզեի, չկա մի ժամանակաշրջան, որ դες չէր ուզենա, հա, թող բան են։ Մեծ սև ճուման կարելի էր բաց թողնել երևի մենակ, մնացածը կարելի էր տեսնել, չինեմ, ինձ համաշխարհային մշակույթի պատմությունը միշտ հետաքրքիր ա եղել, իմ պապան պատմաբան ա, դες սերը երևի ժառանգել եմ ինչ որտեղ։ Բոլորն ինձ հետաքրքիր ա, սկսած սամուրայների դարաշրջանից, փարավոնների դարաշրջանը Եգիպտոսում, չինեմ, 50-ականները ԱՄՆ-ում, երբ որ այդ մշակութային հեղափոխությունը տեղ ունեցավ, ամեն ինչն էլ հետաքրքիր ա, նույնիսկ օրինակ սովետ են իր ամենակլասիկ բանում, հետաքրքիր կներ գնալ 70-ականների սովետը, մի պահ տեսնել, չկա տես ման, որ հետաքրքիր չի, ինչ տես շատ սահմանափակ մարդ են, ես որ այդպես հետաքրքիր չլինի, էլի, այդպես մարդիկ կան, չէ՞, որ իրանք միշտ Բուլղարիայում են հանգստանում, բանը, 94 տվից մենք ամեն տարի գնում ենք Բուլղարիա, Կարլովի բարը, չգիտեմ, Կակիտը պիսկի, Զավատի պիսկի, Զավատի պիսկի, ու սո, կարող է իրանք երջանիկ են իրանց Բուլղարիայի հետ, իմ դեպքում չգիտեմ, երևի մեկ-երկու երկիր կա, որ չէի ուզենա գնալ, զուտ ի դեպ վստահեմ, որ հետաքրքիր կլինի, որ գնամ։ Ամտանգությունից ելնելով։ Պակիստան, չէ, ոչ միայն ամտանգությունից, այլ իրանց վերաբերմունքը մեր երկրին, հա, դա բնական է, Թուրքիան է, Թուրքիա գնալու տարբեր ուսանողական տարիներ սկսած լիքը հնարավորություններ եղել են, զուտ հանգստանալուց միջև ինչ-որ միջոցառումների անդադ բանում, չէ՞, լիքը հնարավորություն եղել է։ Ճիշտ ասեմ, ինձ հաջելի չի եղել միտքը, որ ես կգնամ երկիր, որը մեր հետ արելա ինչ-որ արելա, ինձ կարող է լավ նպատակով, կարող է դաժե լավ մարդկանց ընդեղ հանդիպի, բաբշե չեմ բացառում, եւ նույնիսկ ոչ թե չեմ բացառում, վստահ եմ, որ կհանդիպեի, բայց չեմ ուզում գնամ։ Ամենա մաքսիմալ, որ ես կարամ, այդ մտքումս կա, որ ուզում ենք արշավանենք այն Արարատ, որ բարձրանում են, այդ դի մաքսիմալ մոտը կլինի Թուրքիային, որ երբևիցե բան կանեմ, մնացած ցանկություն չունեմ։ Էլի, ընդեղ է շատ հետաքրքիր, հա, տաճարներ կան, բանս կան, չեմ ուզում ոքի։ Երբ որ սաղ նայած կնեմ, կարող է տենց ինչ-որ մտածեմ, բայց հլը երազում եմ Ճապոնիա գնալ, հա, Չինաստանը կուզեմ տեսնեմ, մի խոսքով Մեքսիկան կուզեմ տեսնեմ, Բրազիլիան, ինքան բան կա տեսնելու, որ ինքը։ Հա, իսկապես։ Իսկ եթե օտարերկրացիներից որևէ մեկին Հայաստանի մասին պատմեիք երեք նախադասությամբ, որոնք կլինեին այդ նախադասությունները։ Չես հավատա, ստեղ ինչա կատարվում։ Բանը, Game of Thrones-ը տեսել ես, քակա գերեզեր Game of Thrones-ը։
Այդքան։ Իսկ եթե լուրջ։ Դե եթե լուրջ, ասես մի հատ պահ կա, որ դու քոնը սկսում ես գնահատել, երբ որ ինչ-որ մեկին պատմում ես դրա մասին։ Այդ պատմելու ընթացքում դու ինքդ էլ ես ինչ-որ բան հրաժարվում։ Սկսած են մեր կլասիկ հայկական, իսկ դու գիտեք, որ մենք ամենաառաջի քրիստոնյա այդ, որ պատմում ես ինչ-որ մերջին ավստրալիացու, տենց ինչ-որ այդ պոյտոկը դու էլ ես սկսում, որտեղ քո համար դա սովորական է, իսկ հիմա իր համար դա սովորական չի, ու այդ պահը ոնց որ դու էլ ես իր հետ ապրում, այդ շատ հաճելի է, ես միշտ, որ հյուրեր են գալիս, շատ սիրում եմ ցույց տալ իմ Մոսկվայի դասարանցիները, որ մի քանի անգամ եղել են Հայաստանում, տարել եմ տենց ծաղծակուցիկերը ցույց եմ տվել, ու իրանք շատ տպավորված են, որովհետև իրանց պատկերացմամբ ինչ-որ Երևան, հա, ինչ-որ այնտեղ խորոված կա, ու դա երևի իրանց պատկերացմամբ ինչ-որ Խաբարովսկի տիպի քաղաքավարը կարող ավելի հին է ու ավելի հարավ է, վсё, ինչ-որ այսպես բաներ են, էլի, բայց որ գալիս են, որ տեսնում են մեր պատմությունը, մեր թանգարանում տեսնում են, ինչ-ինը սկսած Այվազովսկի նկարներից վերջացրած, որ մենք ինչ-որ նիզակներ ենք ունեցել հազարավոր տարիներ առաջ, մարդիկ կապշում են, էլի, որովհետև մեր երկրի պիարը շատ սահմանափակ է ու չի գործում ու թիրախային չի, լավը չի։ Ռեբրենդինգի կարիք ունենք։ Ռեբրենդինգի կարիք ունենք։ Ախր ի՞նչ ռեբրենդինգ։ Ռեբրենդինգը ենթադրում է, որ դուք բոլորին հայտնի եք, հիմա էլ այ մեզ նայեք նորովի, չէ՞, բրենդինգի կարիք, դիրքավորման, այ պոզիշնինգի կարիք ունենք, որը այտենց հիմա իմ նոր ձեռքբերած մասնագիտությունն է, որ գովազդով ենք շատ զբաղվում, իհարկե, երբ որ մի քիչ խորանում ես առարկայի մեջ ու տեսնում ես հենց երկրներ կան, որ իրանց բրենդինգ են արել, էլի զրոից ու մենք մեր մեկնարկային կետը շատ ավելի լավն է, քան իրենցը, ու մենք ոչ իման չենք անում, ոչ իման չենք անում։ Ես ինքս ունեցել եմ հյուրեր, բայց իրենց զարմացրել նաև աղքատություն, երբ որ Երևանից դուրս ես գալիս, տարբերությունը։ Բնականաբար մշակութային ուշարձանները այդ ամենը տպավորում է, բայց աղքատությունը, որ աչքի է զարնում եւ սովետական բաների մնացորդները այդ ամեն ինչը, դա էլ է տենց, էլի, դա մեր ոնց որ երկրների առանձնահատկությունն է դեռևս, օրինակ Իտալիայում, որ դու դուրս ես գալիս, չի գիտեմ, իրենց գյուղը տենց բան չի, էլի, աղքատ տպավորություն չի թողում, հա, այսինքն եսի ոչինչ էլ չի, շատ ամեստի մեջ, բայց որոշակի կարողություն տեսնում ես, չէ՞, մի հատ ֆինանսական միջին բան կա, իսկ մեր մոտ շատ մեծ այդ բանը, ու ես վերջերս Կահիրեում էի, ես ապշել էի իջքան աղքատ այդ քաղաքը, էլի, որտեղ 30 միլիոն, դե գնա 100 միլիոն բնակչությունից 30 ապրում այնտեղ, ու ասենք դու՞մ է, միայն Սուեցի կանալի հաշվին այդ երկիրը, դա ընդհանրապես պրոստը միլիարդները պետք է ակետից դներ բեկետը, էլի, բայց իրանց մոտ էլ ինչքան բան է այդ աղքատների եւ հարուստների մեջ անդունդը ինչքան շատ մեծ է, իրանք այդ գիտի այդ խոսում ենք, ասում ենք հեղափոխություն արեցինք, որ այդ վերացնենք, բայց ոչ մի բան չփոխվեց, ասի բալյուս հեղափոխությունները պաստորեն ոչ միտեղ լավ բանի ըստ էության չեն բերում, դե որովհետեւ բան էլի չկա այդ իրական ցանկությունը դա անելու, միշտ այդեղ արանքում սկսած ինչ-որ նեղ անձնական բաներից, հա, ոնց որ չգիտեմ, օրինակ Հիտլերին կոնկրետ նեղացրել էին կյանքի տարբեր փուլերում, մեկն Ավստրիայի հետ իրա նկարչական դպրոցից էին հանել, հետո ինչ-որ հերյաների հետ ինչ-որ անախորժություն, իրա ոնց էս նեղացրել, ես մարդ մոտ չարությունը կուտակվել էր, այնենց էր ստացվել, որ ինքը էս լավ խոսացող էր ու կարողանում էր մարդկանց ոգևորել, Լենինն էլ էր, ինքը տարբեր կյանքի փուլերում նեղացրել, ինչ-որ մի տեղից ֆինանսավորում էին առաջարկել, որ գնա այդ ցարական ռեժիմը բան, ու ինքը գնաց արեց, հա, մոտիվիրը ունի բան, էլի, ինչ ճիշտ որ խելացի չի կամ բան չի, էլի, բայց ինձ թվում է մոտիվները ազնիվ չեն եղել երևի ոչ մի անգամ, էլի, բայց մեկ-մեկ լավ արդյունքներ ներս չեն, որ բոլոր հեղափոխությունները միշտ շատ վատ են ավարտել, երբեմն նույնիսկ ինչ-որ դաժանություն կա, բայց ինչ-որ տակիս բան մնում է, հա, օրինակ ֆրանսիական հեղափոխությունները լավ, գոնե այդ խոսքի ազատություն մարդու իրավունքներ, ինչ-որ գաղափարներ իրանք կան, երբ թե մի քանի օրինակներ կա, ընդհանուր մեր ձեռքերում, հա, ներս չի, որ դա միշտ վատ է, ես ասում չաներ, հակառակ էս իմանում եմ, որ պետք է, չէ, բայց չգիտեմ, պետք է որ ճիշտ մոտիվներով դա արվի, որովհետև այ հիմա էլ էլի, եթե մեկը անելու այ հեղափոխություն, որ ոչ թե լինի Հովիկ Աղազարյանը այդ աթոռին նստած, այլ ինքը, դա սխալ մոտիվն է,
Հիմա բոլորը կասեն, որ այդ մոտիվը չի, բայց եկեք չկասկածենք, չէ՞ որ շատերի մոտ հենց այդ մոտիվն է առնելը։ Դրա համար չգիտեմ, էլի պետքա շատ զգուշ մոտենալ, շատ նուրբ մոտենալ, այն որ այդ պահը հասունացել է շատ վաղուց, բայց մենք չենք կարողանում կազմակերպենք, որպեսզի դա անենք, որովհետև ամեն մեկը ունի իր մի քանի օրակարգը ու չի շեղվում այդ օրակարգից։ Ամեն մեկի մոտ այդ օրակարգը տարբեր է։ Երկը ձևավորել միասնական օրակարգ երևի թե։ Երկը ես չեմ հավատում, որ այդ մարդիկ կհրաժարվեն այդ օրակարգից։ Երկը հասկանալ, որ այն երկնաքարը, որ նայեք, արդեն երևում է, այդ շատ ավելի կարևոր է ու շատ ավելի առաջնային է, քան քո մենցավ օրակարգերը։ Շնորհակալ եմ Նարեկ Զորիցյանին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև Մաճա ռեստորանին մեզ հյուրընկալելու համար։